1992 թվականին Բարսելոնայի Օլիմպիական խաղերի ժամանակ բրիտանացի վազոր Դերեկ Ռեդմոնդը դիտվում էր որպես պոտենցիալ հաղթող 400 մետր մրցավազքում։ Իր կարիերայի ընթացքում նա ոչ միայն սահմանեց նոր ռեկորդ Բրիտանիայում այդ հեռավորության վրա, այլ նաև հաղթեց աշխարհի առաջնությունը Եվրոպան և նաև ընկերական խաղերը։ Դերեկը մասնակցում էր խաղերին հիանալի մարզավիճակում։ Առաջի որակավորման փուլին նա վազեց ամենաարագը, իսկ 4-րդ եզրափակչում հեշտությամբ հաղթեց մրցակիցներին։ Մնում էր միայն անցնել կիսաեզրափակիչը, ինչը նրա համար դժվարություն չէր հանդիսանում, և ճանապարհը բաց էր դեպի հաղթանակը։ Դերեկը սկսեց իր կիսաեզրափակիչ մրցավազքը բավականին հաջող, սակայն վազելով ընդամենը 150 մետր, նա սուր ցավ զգաց աջ ոտքի հատվածում։ Նա ընկավ մրցադաշտում, պատրվաց ջիլի պատճառով։ Չհասցնելով բժշկական անձնակազմ մոտենալ Դերեկին, երբ նա կանգնեց և համարյա մեկ ոտքի վրա շարունակեց վազել։ Մարզադաշտում ավելի քան 65,000 հանդիսատես չէին կարողանում հավատալ իրենց աչքերին։ Երբ նրանք ուշքի եկան, սկսեցին ոգեշնչել Դերեկին, որը անտեսելով անտանելի ցավը որոշեց ավարտել իր մրցավազքը։ Մնացած վազորդները արդեն վաղուց հատել էին ավարտի գիծը, բայց Դերեկի համար դա պատվի հարց էր։ Ոչ մի ցավ, ոչ մի տրավմա և ընդհանրապես ոչ մի բան չէր կարող կանգնեցնել Դերեկին։ Այդ տեսանանը դիտելը շատ ցավոտ էր, բայց բրիտանացի վազորդին պետք չէր, որպեսի իրեն խղճային։ Դանդաղ ցատկելով, ցավի և հուսահատության արդյունքները դեմքին նա շարժվեց դեպի առաջ։ Վերջին 100 մետրում նրա մոտ հանդիսատեսների ամբոխից վազեց իր հայրը, Ջիմը, որին մի քանի մրցավարներ փորձեցին կանգնեցնել, բայց հայրը կանգ չառավ և մի քանի բառերի շնորհիվ նա ստիպեց նրանց հեռանալ։ Նա վազեց իր որդու մոտ և փորձեց կանգնեցնել նրան։ «Դու ընդհանրապես պարտադիր չի անես դա»։ Այնուամենայնիվ Դերեկը պատասխանեց. «Ոչ, ես պետք է անեմ»։ «Ուրեմն լավ որդիս, այդ դեպքում մենք դա կանենք երկուսով»։ Հայրը գրկեց նրա ուսերից և նրանք երկուսով գնացին դեպի ֆինիշ։ Մարզադաշտում ոչ ոք ներառյալ օպերատորները ուշադրություն չէին դարձնում հաղթողներին և մյուս վազորդներին։ Ամբողջ հայացքները ուղված էին որդու և հոր վրա, ովքեր դանդաղ, բայց հաստատուն հաղթահարում էին մետրը մետրի հետևից։ Մրցավազքից անմիջապես հետո Ջիմը տվեց հարցազրույց. «Անկախ ամենից նա պետք էր հասներ ֆինիշին, և ես որոշեցի դա անել նրա հետ. Մենք միասին սկսել էինք կարիերան, միասին էլ ավարտեցինք»։ Քանի որ ատլետը կողմնակի օգնություն էր ստացել, արձանագրության մեջ գրանցեցին չի ավարտել մրցավազքը, բայց Դերեկի համար դա արդեն ոչինչ չէր նշանակում։ Այդ ժամանակ կարևոր էր միայն վերջացնել նա, ինչը սկսել էր։ Նա չհանձնվել էր ամենադժվար պահին, դա հայրական աջակցությունն էր։ Այս փաստը հստակ պատկերավորում է մարդկության ոգին, ճկունությունն ու անպարտելիությունը, և ևս մեկ անգամ հիշեցնում է բոլորին, որ սպորտը դա պարզապես խաղ է, իսկ ահա սերը և ոգու ուժը դրանք հավերժ են։ Հիշեք, եթե չհանձնվեք, ուղղակի անհնար կլինի պարտվել կյանքում։ Դուք կարող եք պարտվել խաղում, բայց հաղթել կյանքում։ Այս օրինակը պարզ ցույց է տալիս, որ ոչ մի հանգամանք չի կարող կոտրել մարդուն, քանի նա ինքը թույլ չի տա դա։ Բանալին, բացահայտելու ձեր պոտենցիալը դա ուժը կամ միտքը չէ, այլ ոգու անպարտելիությունն է։